آره نارا چس لسوم اینز دو خمات سارتولو چس هسکانوم این چس هسوم یه شد لاوه مازکانوم تا این چم خوسوم دو هر پاتس اس نارا ایز گیت اکسوم هم این چم خوسوم یه سیروم هم کس یه یه چپتی نشان به یه سخال آرسی بایت سوس من نه نارا یه ستسنوم هم یه سکوم هم وردون دو الاسنو این بان ازگوم سوتا نارا این اوره میکی نهی میچ و تاری اوره هیشوم هست خندشوم هم گنا کنی و ارکوسیس هل واد فیچاکی میچ میدیر نارا یس این اوره اوزوم هی اصایی بور سیروم هم کز و دو چه تاگه چیر و دو یتی می بار از ایران کام یس چه نشان وی یس دو یس ایما هم هست کنم بور هنز آره چلی اوره بانی چل سیرین هم کز سکزم یس چه یس کنم ایچا کاتردم ایتس چه از کنم تا این چی هم ازو مانتاد کس دستنم زاینت لسیم بچیم از دامنی باد از خانومم یه سیرم هم کس برای که شر اردور چه انجا تسنارم یه کس لوگ جا ماسوم یه تی دل شار نگس از نین زیوف یه که ایت چم شبفی اون تان رابس که وچ می هرچرین و وچ می زنگریت چم باد از خانی دو واخنوم ایس چه؟ ها ناره دو واخنوم ایس او گریکوریان ایش چه؟ چه واخنوم؟ ها لاغ ناره کارو از خال بار ایس چی واما چوم ایس گریکوریان ایس نیغوم ایس یس هسکام هم یس وچ میگیز چه واخنوم این چه آنون ازوم ایس دور او یس الهنسیت با جاروب نشان بیچی ناره یس پاتر است ام آمین اینچ می کام دنم می آین تی دو می کیچ اینچ اوشت از پیت خوست دوان از ور سیروم از ناره یس کخوستم هیت یس کاسم ور سیروم این گیوین گیر آر از کنم از می واقعی چی ناره من گیر کستل می غاور چن بول اس پس هست از ول یس کخوستم گریکوریانی هیت آرتورو تنز بان چان از دو کاغا گشویل اس اس کاتانیت ناره Ես հենց հիմա անջատում եմ հեռախոսով, էլ չփորձես ինձ զանգես։ Չանջատես հեռախոսը, նարե։ Նարե դու հենց հիմա շատ մեծ սխալ ես անում, մենք երկուսս էլ առանց իրար դժբախտ կլինենք։ Նարե չես հասկանում։ Եթե ես Անիտայի հետ եմ ուսանում։ Մեկը միշտ քեզ եմ սիրելու։ Ես արդեն անջատում եմ։ Նարե։ Նարև, ես ինչի կնար չես, բան է եղել նար, նարև, ով էր զանգելում հետ էիր խոսում, նար, նար, կարող ես կանգնել Սե կարա Սնգել ես Հտել ասմ ես լավ ես Ես ինչ շատ լավ եմ զգում տեսնում եմ լավ արի գնանք տաքսիով քեզ տուն կտանեմ, վաղնել առավոտյան կգանք, մեքենատ կտանենք։ Լսի, ես ինձ լավ եմ զգում, ու ես մեքենայով կգնամ։ Լավ, ուրեմն դու տաքսիով գնա, ես մեքենատ հետևիցդ կբերեմ։ Լսի, դու չես հասկանում, ասում ինձ լավ եմ զգում։ Կամ դու հենց հիմա նստում ես տաքսի ու տուն ես գնում, կամ ես զանգում եմ հորդ։ Ինչ լսանում։ Հա, ինչ լսեցիր։ Գիտես ինչ, ես արդեն հոգնել եմ։ Ինչ ուզում ես իմ մասին մտածի։ Սենց չի կարա շարունակվի։
Հենց հիմա գնա նստի տաքսի ու գնա տուն։ Ես քո մեքենան կբերեմ։ Ավել լավ արի, ես ճանապարհեմ, հա, հասցեդ հիշում ես գոնե։ Արի։ Արի։ Ես մի անջուր վերալի։ Կներես։ Գիժես ինչը ներեմ, նար ինչ ա եղել։ Արթուրն էր զանգել։ Արթուրը։ Նար, ես քեզ անընդհատ ուզում եմ հարցնել, Արթուրի հետ կապված ես մտածում եմ կնեղանաս, ուղղակի այդ վթարից հետո ու ես ամեն ինչը։ Մի խոսքով շատ լավ երևում է, որ Արթուրը անտարբեր չի քո հանդեպ։ Ամեն ինչ կտայի, որ տենց չլիներ ու ոչ մեկ չնկատեր։ Այսինքն, ինքը քեզ սիրում է, Նար։ Իսկ դու։ Լուսինը չգիտեմ ես, ոչ մի բան չգիտեմ։ Աստված մի չի մորնեմ, ես ոչ չեմ նկատել ինչ ա կատարվում ենք ես է։ Ինձ հետ ոչ մի բան չի կատարվում։ Նար։ Այդ ինչ-որ բան կա, չէ։ Խնդրում եմ, արի խոսենք, ես անհանգստանում եմ քեզ համար։ Չեմ ուզում։ Իրոք չեմ ուզում խոսել, մոռաց։ Ոնց մոռանամ, եթե ինձ հետ նման բան լիներ, դու ուղղակի կմոռանայիր։ Լուսիրեք, ինձ հետ ամեն ինչ նորմալ է, ես լավ եմ։ Ախր ոնց չեմ նկատել։ Նար, բայց դու իրան իրոք սիրում ես։ Լուսինը ինքը նշանված է, հասկանում եմ։ Բայց ես այդ չեմ հարցնում, Նարե։ Հա։ Չեմ հասկանում, եթե ինքը քեզ սիրում է, ինչի ա նշանվել։ Ինքը ոնց ա բացատրում, խոսել եք այդ մասին, թե չէ։ Լուսինը կապ չունի ոչ մի բան։ Նշանվեր, չնշանվեր, նույն բանն էր, ինձ համար ընդհանրապես տարբերություն չկա։ Այսինքն։ Այսինքն, ես չէի կարա իրան ոչ մի բանով պատասխանել։ Ինչի՞, ես դու սիրում ես իրան։ Սինը մի ասա տենց, նա այդ խնդրում եմ, մոռացի էլի, արի փակենք ես թեմը։ Նար, եթե դու իրան սիրում ես, չես կարողանալու թաքցնել, ու հետո ինչի թաքցնես։ Սինը, ես շատ ուրախ եմ, երբեք չեմ թողնի, որ զգացմունքները ինձ հաղթեն։ Բայց ինչի։ Ես որ մոռացի, խնդրում եմ, եթե ուզում ես ինձ օգնես, չօգտագործես։ Եթե ուզում ես ինձ իրոք օգնես, խնդրում եմ, էլ մի խոսա, ես մասին ու ինձ չհիշացնես։ Ուղղակի մոռացի, պատկերացրու, սենց խոսակցություն չի եղել։ Ամեն ինչ նորմալ։ Վաղ էլի կարթնանամ, կգնամ դասի, ամեն ինչ լավ կլինի։ Ուղ։
խնդրում եմ, արի մոռանանք այս մասին։